Շնորհակալություն, Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ եւ սիրելի քաղաքացիներ։ Որքան հասկացա, կուսակրոնության ուխտը խախտած երդմնազանց ու ուխտադրուժ հոգեւորականների պաշտպանության արշավին է միացել նաեւ ՀԵՑ-ի սեփականատերը, Տաշիրի Սամվել Կարապետյանը, ինչը իմ համար չափազանց զարմանալի է, որտեւ իմ ընկալմամբ մի երկրում, որտեղ տենց 5 րոպեն մեկ մարդկանց տներում հոսանք է անջատվում, այդ երկրում առնվազն ՀԵՑ-ի սեփականատերը պիտի նստած մտածեր, թե ոնց անի, որ իր մատուցած ծառայությունների որակը բարձրացնի։ Բայց սրա մեկնաբանությունը նորից էլի շատ հայտնի է ու շատ հստակ է, մամուլում էլ արդեն գրվեց սրա մասին, այս պահի դրությամբ կարելի ասել, որ վերջին շրջանում շատ ու շատ լուրջ քննարկվել է ՀԵՑ-ի կողմից նմանատիպ ՀԵՑ-ի կողմից նմանատիպ վարքագծին որոշակի գնահատական տալու եւ քաղաքացիների սպառողների շահերը պաշտպանելու հարցը կառավարության գործընկերների, հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի կողմից ու ինչպես եւ մի շարք այլ գործիչներ տարատեսակ բնույթի, պարոն Կարապետյանը ըստ երևույթին որոշել է Պարոն Կարապետյանը ըստ երևույթին որոշել է որոշակի քաղաքական, հարգելի գործընկերներ, կներեք էլի, ես խանգարում եմ։ Պարոն Կարապետյանը ըստ երևույթին որոշել է որոշակի քաղաքական պաշտպանվածություն գտնի էլի քաղաքական կամ կիսաքաղաքական իր հայտարարություններով։ Ու հենց սա է բանը, որ նմանատիպ հայտարարություն է անում հենց այն ժամանակահատվածում, երբ որ ինքը շատ կոնկրետ գիտի, թե ինչ հարց է քննարկվում կառավարությունում, երբ որ ինքը շատ կոնկրետ գիտի, թե ինչ հարց է քննարկվում Ազգային ժողովում, ինչ հարց է քննարկվում հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի հետ ու թե ինչ մակարդակի է հասել դժգոհությունը ՀԵՑ-ի գործունեությունից։ Ու ես առհասարակ խորհուրդ եմ տալիս, որպեսզի ՀԵՑ-ի ղեկավարությունը զբաղվի մեր քաղաքացիներին եւ իր սպառողներին նորմալ հոսանք մատակարարելով, իսկ Կտրիչ Ներսիսյանին եւ մնացածին, որքանով մենք հասկանում ենք, հոսանքը այդքան էլ պետք չի այս պահի դրությամբ։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։